Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում ավետարանի մեկնությունն է։ Ամեն երեք շաբթի ձեզ համար ավետարանական պատմություններն է մեկնում Սահակ եպիսկոպոս Մաշալյանը, աստված օգնական սրբազան։ Աստված բավան։ Մենք հաճախ ենք դատում ուրիշներին, քննադատում, դատապարտում դիմացինի սխալ արարքները։ Արդյոք ունենք այդ իրավունքը։ Այսօր զրուցելու ենք հանցանքի և պատժի մասին։ Ընթերցենք ավետարանական հատվածը։ Օրենսգետներն ու փարիսեցիները բերեցին շնության մեջ բռնված միկին, և նրան մեջտեղ կանգնեցնելով ասացին Հիսուսին. Հանցանքի մեջ բռնված այս կինը հայտնապես շնացել է, իսկ օրենքում Մովսեսը մեզ պատվիրել է այսպիսիներին քարկոծել. «Արդ, դու դրա մասին ինչ ես ասում»։ Նրանք այս ասում էին նրան փորձելու համար, որպիսի նրան անբաստանելու պատճառ ունենան։ Իսկ Հիսուս, ցած նայելով, մատով գետնի վրա գրում էր. Իսկ երբ նրան ստիպեցին հարցնելով, վեր նայեց ու նրանց ասաց. «Ձեր միջից անմեղը նախ թող քար գցի դրա վրա»։ Եվ դարձյալ ցած նայելով գետնի վրա գրում էր։ Եվ այս լսելով մեկ առ մեկ ելնում գնում էին, տարիքավորներից մինչև փոքրերը։ Եվ Հիսուս միայն մնաց, ու կինը կանգնած նրա առաջ։ Հիսուս նրան ասաց. «Ով կին, ուր են, քեզ ոչ ոք չդատապարտեց»։ Եվ սա ասաց. «Ոչ, Տեր»։ Եվ Հիսուս ասաց. «Ես էլ քեզ չեմ դատապարտում, գնա, այսուհետ մի մեղանչիր»։ Սրբազան, չէ՞ որ օրենսգետները և փարիսեցիները շատ լավ գիտեին ինչ անել կնոջ հետ, ինչու էին փորձում Հիսուսին։ Ուրեմն հատվածը հասկանալու համար մի քիչ պետք է արչևից կարդալ, որովհետև փարիսեցիները, քահանայապետները, իշխանավորները մի տեսակ Քրիստոսը կուզեին փռնել, դատապարտել, և անոր համար սպասավորներ գուարգեն, բայց սպասավորներ գուքան Հիսուսը կլսեն, ուրաց քորձեր կտեսնեն, զարմանքով երկ գուքան և գսեն, որ մենք այսպես խոսով մեկը չենք տեսած։ Եվ հոն կսկսին մի տեսակ իրենք փարգանալու, այսօր վրա Նիկոդեմոսը, որ նախաբեզ գիշերով եկել էր նրա մոտ, և նրանցից մեկն էր, նրանց ասաց. «Միթե մեր օրենքը դատապարտում է մարդուն, եթե նախ նրանից լսած և կամ իմացած չլինի, թե ինչ է կործել նա»։ Ուրեմն, իրապես այս կրոնավորներով առջև Նիկոդեմոսը կտնե այն հարցը, որ պետք է Հիսուս են լսել, անորբերն են լսել, ինչ է իր ուսուցումները, իր կործերը։ Եվ չէին գրնար արարգել ասոր, հետևաբար պետք է իրենք Հիսուսը հասկնային, լուծեին, բայց պետք է հատուկ թրվակներ տնեին անոր առջևը, ձուղակը գցեին, որպեսզի իր փեռնեն առնեն այն խոսքերը, որ ինքը հագարակ է Մովսես օրենքներին, ինքը նոր օրենքներ կփեռը, և ձերերու և համայնքի Աստծո ժողովրդի օրենքով դրված այդ ցուցմունքները գմերժը։ Ուրեմն իրենք լսած էին, որ Քրիստոս ողորմության և սիրո ավետարանը կքարոզե, ուրեմն ճիշտ այդ արեթը կդած էին, փռնած էին գինմը շնության մեջ, գրնային անմիջապես քարգոցել հարգավթը, գրնային մերցնել, բայց իրենց համար անիկա ահավոր ձուղակ մներ Հիսուսին ներգայացնելու և իր մեջ լսելու։ Իրենց համար այդ գինը, խեղճ գինը գիտնականի սեղանի վրա քորդի պես էր և կամ մգանի պես էր, որ փորձ պիտի կատարեին, և հարգավթե իրենց ուզածին պես չընթանար քորձերը։ Սրբազան, ինչու էր գործած հանցանքի համար պատասխան տալու միայն կինը։ Եթե օրենքը մենք կարդանք, Մովսեսական օրենքը, զորնակ ղևդացված քրքին, մենք շատ լավ կհասկանանք, որ այդ օրենքը ոչ միայն կնոջ համար դրվել է, այլ դրվել է հավասարապես։ Նայեցեք 20-րդ գլուխ 10-րդ համար. «Եթե որևէ տղամարդ շնանա ամուսնացած մի կնոջ կամ
իր ընկերոջ գնոջ հետ մահաբաճի թող ենթարկվի եւ շնացողը եւ շնացյալը։ Բայց մենք պատմական կերպով գիտենք, որ այս օրենքը, թեև օրենքին մեջ կար, չէին շատ կիրարկեր հրյաները։ Աչքը կոցեի մի տեսակ, եւ որովհետեւ արդեն այդ տիպի գիները ընկերության մեջ շատ լավ ճանաչված էր, մի քիչ արդեն համայնքեն թուրս գծված էր, բայց փրնվելու բարակային ընդհանրապես գիները պատիժ կգրեին, այլ մարդիկ մի տեսակ ցերպազատված կլար։ Թշպատապար այս երկու չափանիշները մենք միայն հրյա ժողովուրդի մեջ չենք տեսնել այդ օրերուն, մեր օրերուն ալ կտեսնենք։ Այսինքն պետք է գինը, աղջիկը սուրբ պետք է լա, սրբության նմուշ պետք է լա, պետք է գույսը լա, ամուսնացած ադենը, իսկ դղամարդը իր ուզածը գրնանել։ Այսինքն մի տեսակ արևելյան ժողովուրդներու մեջտակավին գինը բադիվը գրողն է, իսկ այլ մարդը չէ։ Ուրեմն այս երկու չափանիշը հարգավտե Աստուծո օրենքին առջև չաշխատիր։ Աստուծո համար մենք համահավասար ենք եւ մեղքը մեղք է ամենուս համար։ Սրբազան, իսկ ինչու է մովսիսական օրենքը այդքան խստորեն դատապարտում այդ մեղքը։ Ոևէ օրենք պետք չէ մենք մտածենք անպայման իր բացարձակ առումով, պետք է հարցնանք, թե երբ, ինչ մտնոլորդում դրված է անիկա։ Ուրեմն երբ որ հրյաները Եգիպտոսեն ելան եւ անաբատ հասան իրենք, զորորնակ, երբ որ Մովսեսը լեր բարձրացավ 40-որ թողուց իրենց, անմիջապես գուրկ շնեցին եւ բորնգություն կործևը սկսան։ Ուրեմն օրենքները զարգացող փունույթ ունի եւ այս տիպի օրենքները Իսրայելի ժողովուրդը կարգի պահելու և մի տեսակ այլասերում է փրկելու համար դրված խստակույն օրենքներ էին։ Ուրեմն երբ որ մարդիկ հարմար չեն որոշ օրենքներուն, այնադեն չի կալեր այդ, ինչպես ենք, այդ մարդկային քաղաքավար օրենքները չեն կալեր։ Մենք ասիկա կտեսնենք, զորուրնակ արևելյան ժողովուրդները դեմոկրատիայի անցնի ուսան, չէ՞, ավոր օրենքներ գտնեն, բայց չաշխատիրանունք։ Ինչ որ Եվրոպայում տրաֆիկի օրենքները կան, այս երկրի մեջ ալ կա։ Բայց երբ որ զորունակ ես վարժված եմ, ավտո գնստեմ եւ այդ ապահովության կոդին գտնեմ, կխնդանեմ վրաս, հա՞, ասեմ, խնդրի չի գա։ Բայց օրենքը պետք է թրվի, որովհետեւ եթե արգած լա, այդ կոդին 40%-ով կփրկե մարդը։ Ուրեմն ասածս այն է, որ որոշ օրենքներ կան, գարեդի անիգա դալ, բայց այդ ժողովուրդը երբ որ պատրաստ չէ անոր, օթի վրա գախված կմնա։ Հետևաբար մի տեսակ Աստված անաբադի այս ժողովուրդին գրթելու համար այս օրենքները տվավ։ Մենք նույնը կտեսնենք իսլամության մեջ, իսլամությունն էլ անաբադի գրոնք մնա եւ նույնիսկ լվացվի չեն գիտեր։ Այդ բոլորը գրոնքը ինչ գնա կսահմանը, որպեսզի այդ անդաշ մարդիկը առնե եւ գրոնքի միջոցով ցևավորը։ Հետևաբար այս տիպի օրենքներ դրված են, որ մեղքը ինչպես վնաս կբերե եւ ինչպես գավրե ժողովուրդը, հետևաբար մարդիկ զսկուշանան։ Բայց երբ որ ժամանակը հարգավ թե հարաչացավ եւ մարդիկ կարողացան ըմբռնել ոչ թե օրենքը, այդ օրենքը հոգին, այնուհետեւ դեր Հիսուս եկավ եւ մեզի այդ օրենքները լրացումը տվավ։ Սրբազան, մեր օրերում շնությունը, դավաճանությունը քրեորեն չեն հետապնդվում։ Ինչպիսին պետք է լինի քրիստոնեայի վերաբերմունքը այս հարցերի շուրջ։ Ուրեմն գա աստվածային օրենքներ, կան մարդկային օրենքներ, կան պետական օրենքներ։ Ուրեմն քրիստոնյան հարգավ թե նախ նկատի պիտի առնի հավիտենական օրենքը։ Եվ ինքսին պատասխանատու պետք է ըսկա հավիտենական թադավորին առջև, այս աշխարի հաջույքները գանցնին եւ մենք ի վերջո կմեռնենք եւ մեր արարիչին առջև մեր հաշիվը կուտանք։ Մենք պետք է հասկանանք, որ այս աշխարի վրա միայն Աստված եւ Աստծո օրենքները գոյություն ունեն, սատանը չար կա, մարդոց վնասը ուզող,
ուժ մկա, որ չարը եւ մեղքը դարձած է արավելությամբ ցույց կրնատավ։ Ուրեմն քրիստոնյան պետք է հետեւի Աստուծո խոսքը, իր խիճը պետք է գազմավի Աստուծո խոսքով, իր բարի եւ չարը, մեղքը եւ սխալը պետք չէ ինքը որոշե արտաքին օրենքներով, այլ խիճի զարգացումով։ Պետական գարույցը աշխարհիկ մտածողությամբ, սեկուլար մտածողությամբ կազմված է, եւ պետությունը պետք է ընդգրկի ամեն տեսակի ժողովուրդ, ամեն տեսակի հավատացյալ, նույնիսկ անհավատ, անաստված։ Հետևաբար այսպիսի թրության մեջ կարելի է այդպես այնպիսի օրենքներ ունենալ պետությունը, որ անաչար լա, հավասարակշռյալ լա, ամենը կողցքե, բայց այս կարելի է չգիրարգել քրիստոնյայի համար, որովհետև անաստվածի համար շիդակ եղածը ինձ համար կարելի է շիդակ չլա, այդպես չէ։ Եվ մենք այս բարակային ոչ միայն բողոքությունը, շնությունը կտեսնենք, բայց ամենեն կարևորը աբորտի խնդիրը զորունակ։ Պետությունը կարելի անիկը ազատ թողը, որպես մարդկային իրավունք ըլլալով տեսնե անիկը, բայց եկեղեցին այդպես չնայր, Աստծո խոսքը այդպես չնայր, մարդասպանություն ըլլալով կթաթե աբորտը առանց պատճառի։ Այնպես որ մենք պետք է իրավես ուշադիր ըլլալու ենք, թե մեր շուրջը ինչպիսի ավանդություններ կթարնան, որովհետև կարելի է, որ օրենքով կապված չլա անիկա, բայց կարելի է ժողովրդի արժեքային համալիրը փոխվի։ Մենք ուշադիր պիտի լինենք այդ փոլորեն, որպես քրիստոնյա պիտի պահտատենք ամեն ինչ Աստծո խոսքով, եկեղեցու ուսուցումներով, եւ ինչու՞ չէ, մեր խիճով։ Սրբազան, ինչ տեղի կունենա մեր հասարակության հետ, եթե այս երևույթները, դավաճանությունը, շնանալը դառնան չափանիշ հասարակության համար։ Էմանուել Քանտը, փիլիսոփամը եւ օրբարոյակիրությունը ուսումնասիրը, շիդագը սխալեն ինչպես պիտի զանազանես, չափանիշ մգտնե գսե, որ այնպես վարվե, որ գսե քու վարվելու սկսփունքդ կարողանաս պարտադրել ամբողջ մարդկության։ Եվ եթե մենք ասիկա գիրարգենք, սա բես, զորնակ ես սուտ խոսիր գուսեմ։ Ուրեմն սուտ խոսելուտ այդ սկսպունքը ամբողջ մարդոց եթե վրա տնես, ինչպիսի ընկերություն կունենանք մենք։ Թուն սուտ կխոսիս, ես սուտ կխոսիմ, ան սուտ կխոսիմ, մենք սուտ կխոսինք, ինչպիսի ընկերություն կլա, վատ ընկերություն կլա։ Հետևաբար բորնգություն, շնություն, ասենք որ խնդիր չէ, այլևս մենք մոդեռն ժամանակներում գաբրինք, արկեք չգա այս բաներուն, ուրեմն այս չափանիշի գիրարգե, ամեն մարդ քեզի պես վարվի, քուկինդ քեզի պես վարվի, քու աղջիկիդ քեզի պես վարվի, ուրիշը այդպես վարվի, եւ մենք ունենանք անհավատարիմներու ընկերություն մը իրարու, ոչ ընդանիքի սրբություն գահոն, ոչ ալ մարդկային բադիվ, միայն գիշխե, կքեր իշխե հաջույքը եւ այդ հաջույքի բահը, ինչպիսի մարդկություն եւ ընկերություն կունենայինք մենք։ Հետևաբար ես կգարձեմ, որ քրիստոնեական սկզբունքները բարոյականության, հարաբերականության ենթակա չէ, փորձված են անում։ Նայեցեք, հին ժողովուրդներ կային եւ շատ զորավոր էին, բայց որ հունդե կսկսի սերային ախտավորում, այնադեն այդ մի տեսակ խնձորի մեջ պտացումն է, որ կսկսի տարածվել, կամ մարմինի մեջ քանցկեղ է։ Այն ընկերությունները, որ սերային գերբով աղդոտվելու կսկսին, կգործանվին։ Հրոմեական հսկա գայսրությունը անուր համար գործանվեցավ, իսկ Սուրբ Գիրքին մեջ լավագույն օրինակը Սոդոմ և Գոմորը։ Հետևաբար կարելի չէ, որ ընկերությունը առողջ և երջանիկ ըլլա, և որ մեղքը, ինչպես ասենք, չափանիշ կթարնա։ Ես սովություն կնեմ 25 տարի էի վեր, և շատ վիրավոր անձերու հետ խոսել եմ, բաժանված զույգերու հետ խոսել եմ, այո, ամուսնալուծվել են, բայց ես մինչև հիմա չեմ հանդիպած
ամուսնալուծված հարթ անհատը, որուն վերքը փոլորովին այդպես անցած է։ Որովհետև իրապես մենք շատ ուշադիր պետք է լինենք սերային խնդիրներով, որովհետև Աստված մարդի սերային ըլլալով ստեղծեց այ Եվգին, եւ մենք օրորոցեն մինչև քերեզման սերային արարածներ ենք։ Եվ անիգա Աստուծո համար շատ կարևոր բանն է, եկեցին ոչ թե անիգա բիղից ըլլալով գտեսնա, այլ Սուրբ ըլլալով գտեսնա։ Հետևաբար սրբության արժանի ըսկուշության պետք է մոտենալ ամուսնության եւ սերային խնդիրներուն։ Ես կնմանցնեմ սերային ուժը մեր դան գտնվող, ասենք որ օջախի մը, ավոր գրագե եւ գդացնե դունը ճաշկեպես, բայց գրագը պետք է խոն բախբանել, չէ՞։ Եթե հորթի ամփոփ դունը ինչ կգնաներ այրել։ Հետևաբար պետք է մենք այս ուշադրությամբ վարվենք եւ մեր սերունդները այդպես դաստիարակենք։ Շատ ավոր խորհրդավոր օրինակ մը գա քորդը, երբ որ երացող ջրին մեջ ներեցեք, ամիջապես չգենար հունդը, գծածկի եւ գերտա, բայց քորդը արեք եւ դասը ասիջան քաղ ջրին մեջ դրեք եւ վարենալ սկսեք այրելու կամած կամած, քորդը հունդը գենա եւ գխաշի հոն, ովեւ հագասեցություն ցույց չի տար, որովհետև գամած գամած է այդ։ Հետևաբար երբեմն ասկերու աբագանացումն ալ այսպես կպատահի, գամած գամած, այսինքն 100 դարվա մտածեցեք առաջ, այսինքն ինչպես մեր սերային ընդրանքները փոխված են, ինչպես զարգացած են, կհասկնաք, որ իրապես հունդե ծրակրված փամ մգա։ Հոլիվուդեն սկսյալ, Ամերիկայեն սկսյալ, արեմուտքեն սկսյալ, ապմը էլիտան, ընդհանրապես ամբողջ աշխարհի համար սերային ծրակիրմը կմշակեն եւ գտնեն։ Եվ որոշ մարդիկ կհագարակին անոր, բայց կտեսնեմ, որ շատ երկար չեն գրնար հագարակել անոր։ Մենք պետք է որպես քրիստոնյաներ արդուն միտուզանք, թե մեզի մեր վրա ինչ սերային չափանիշներ թրվիլ գուսե։ Սրբազան, երբ օրենսգետները մոտեցան եւ խոսում էին Հիսուսի հետ, Հիսուս գետնին մատով ինչ որ բաներ գրում, ինչ էր գրում։ Նախ եւ առաջ ես կգարձեմ, որ մեր աչքին առջև բերենք այդ պատկերը։ Ուրեմն հուշան ժողովուրդ մ այդպես իրենց աչքը դարձած, փարգացած եւ գինը այդ մարդոց մեջ իրենց մազերեն քաշելով գտանին եւ Հիսուսի առջև գնեն, հա՞։ Կպորան կհայհոյեն այդ սկնոջ, գինը հոնդե կթողթողա եւ քիչ հետո քալիկ մահը կսպասե։ Եվ հոնդե փարգացող ժողովուրդ մկա եւ Հիսուս հոն է։ Եվ ցերկով քետին գկրե, չնայր ոչ ամփոխին, ոչ ալ գնոջ ուղագի։ Որոշ մարդիկ կսեն, որ դեր Հիսուս գուզել ժամանակ շահիլ, որովհետեւ փարգացած պահուն մարդիկ առողջ չեն մտածեր։ Հետևաբար Հիսուս այդ պահուն իրենց հետ ընդվիճիլ չեր ուզել, ուզել որ մի քիչ հանդարտի։ Եվ հոնդե իրապես տեսան հանդարտ մարդն է, բայց հարգավտե գարերի է ուրիշ մեկնաբանություններն էլ եւ եղած է, մարդիկ մտածած են այդ մեկնաբանություններն մեկ այն է, որ իրականության մեջ դեր Հիսուս այդ մարդոց աչքերուն չեր գրնար նայել, այդ քազանափար մարդ մերցունելու այդքան պատրաստ, մարդումը կյանքը իրենց թեզը պաշտպանելու համար օգտագործող այդ մարդոս աչքին նայիր չեր ուզեր։ Քազանի վերածված ամփոխը դեր Հիսուսի այդ նուր փոքին գվիրավորեր եւ Հիսուս անոնց աչքերուն չեր նայեր։ Կան ուրիշ մեկնիչներ կսեմ, որ դեր Հիսուս հոնդե գքրեր սուբջիրքեն համարը, որովհետև երբ որ կհարցնեն, թե այս գինը պետք է քարգոցենք մենք ըստ Մովսես օրենքին, թուն ինչ կսես, եւ Հիսուս կպատասխանե հոնդը, թուք ուրեք անիկա, բայց առաջին քարը գցե այն անձը, որ մեղչե կործած, եւ հոնդը Հիսուս կգրեր սուբքիրքեն այն համարը, որ գսե, թե ամենը մեղ կործեցին եւ ամենը հերացան Աստուծո։
Հետևաբար երբ որ գուկային Հիսուսի այդ խոսքին համացան, այդ քրվածքը կգարթային, ամիջապես կանտրադառնային, որ իրենք ալ մեղավոր են։ Եվ հին ըստ հին դագարան մեղքի փոքրը կամ մեծը չկա։ Մեղքին բադիշը ինչ է, մահը։ Կան մարդիկ, որ Հիսուս կգրեր հողին վրա եւ կսրբեր։ Կգրեր եւ կսրբեր։ Այսինքն մեղք գսեր այսպիսի պամմն է, հողին վրա քրվածի պես է, կարելի է ներել, կարելի է սրբել, եւ կարծես թե ոնդե ոչինչ եղածի պես կարելի է վերստին սկսել։ Սրբազան Հիսուս ասաց, ով որ անմեղ է, թող առաջին քարը նետի։ Եթե այս մոտեցումը կիրառվի մեր կյանքում, նշանակում է բոլոր հանցանքներն անպատիժ պետք է մնան։ Դեր Հիսուս հոստե դված տասը այդ չէ, ընդհանուր ավետարաններու հոգին ալ այդ չէ։ Ավետարանները եւ Հիսուս ինքը կընդունի, որ պետք է թադարաններ լան, եւ այդ թադարանները պատիժներ սահմանեն։ Ինքը արակներ պատմեց, չէ՞, ասավ, որ այն ծառաները, որոնք լավ կնեն իրենց քորզը կվարձադրվին, անոնք որոնք վատեն պիտի թադաբարդվին։ Դեր Հիսուս ինքը արդար թադավոր է, չէ՞, վերջին թադաստանը կա։ Եգեցին մեջ Պողոս հրակյալը գսե, որ այսքան բարձ բանը թադելիկ իմաստուն մեկը չկա ծեր մեջը, Կորինթացիներու նամակին մեջ կգրեն, ինչ համար թուրսը գերթակ թադվելու համար, դուք չեք կրնար թադել։ Այսինքն թադելը մենք չենք կրնար հարգավ, թե մեր ընկերային կյանք են թուրսանել։ Թադաստաններ, թադարաններ պիտի ըլլան, բաններ պիտի ըլլան, սխալ գործողներուն բադիժները պիտի սահմանվեն։ Դեր Հիսուսի հոստե ըսածը սա է, հոստե դուք մեկը մահվան պիտի թադաբարդեք, քիչ հետո պիտի քարգոցեք Աստուծո ստեղծած մի արարած, որ զղջացած է արդեն, գուլա արդեն։ Ձեզ մեջ ո՞ր մեկը մեղք չէ գործած, որ կուզեք մերցնել անիկա։ Այս օրինակը իրականության մեջ մահվան թադավիճիրի դեմ Դեր Հիսուսի կեցվածքն է, որովհետև հետո կնոջ կարծնը մեկը չմնաց, քեզի թադաբարդելի կսե, որ ոչ, այնադեն կսե, որ ես ալ չեմ թադաբարդեր, քնա, բայց այլևս մեղք մի կործեր, որովհետև մյուս անգամ կարելի է, որ ինձ չգտնես, կարելի է, որ մյուս անգամ այսքան թրուն չլա փրկվելդ։ Հետևաբար Դեր Հիսուս մահվան վճիրին թեմը, եւ քրիստոնյա աշխարհի եւ արևմուտքը մահվան թադաբարդությունը վերացուցած է իրենց օրենքներու մեջից, որովհետև խնդիրը սա է, պատիժը պետք է նորոգի չլա, պատիժը պետք է թարմանող լա, պատիժը պետք է մարդուն պատվուն պետք է ծարայե։ Հետևաբար մեկ որքանալ վատ լինի, դակավին մարդ է, այսինքն ծեր մադանին քեդին գինա, գծե խոտվի, հետո վրայեն մեքենա մի գանցնի, այլևս չեք կրնար ծեր մադին թնել, բայց նորենալ չեք նետեր աղբ, չէ, որ դրագավին ոսկի է, մարդն ալ Աստծո պատկերով ստեղծված մարդ, որքանալ վատլա, որքանալ մեծ հանցանքներ կործե, դագավին հոնդե Աստծո պատկերը կա, հետևաբար պետք է ըստայնը պետք է վարվիր անոր, հանցանքը եւ մեղքը համամարդկային է։ Դեր Հիսուս իրականության մեջ հոստե, եթե խորը երթանք, այս բոլոր հավակականության գսե, որ այս կինը շնություն կործեց, որովհետև այդ շնությունը դուք ստեղծեցիք, ինչու համար միայն այս կնոջ վրա կգցեք։ Քրիստոնեական սկզբունքը սա է, մեղքը ադել, բայց մեղավորին ողորմիլ։ Հետևաբար մենք հանցագործներուն ալ պետք է այդպես վարվինք, ոչ թե ինչ հանցանք կործել են, այլ հասկնանք, թե ինչու համար է այդպես։ Սրբազան, մենք բոլորս ինչ-որ արդարացում ունենք մեր գործած մեղքերի համար, արդյոք դա չի ավելացնում մեղքի չափը։ Մեղքը Աստուծո կողմէ մանգավարժական փնույթ ունի։ Մեղքը այնպիսի բանն է, որ եթե արդյունքը հասունություն կբերէ մարդուն, հասունություն կբերէ, Աստծո հաջելի անձը կստեղծի հոնդե, այդ խոնարհված անձը եւ հասկացող անձը, ուրեմն այդ մեղքը
իր կորձ գադարած է։ Իսկ սրբությունը նույնիսկ, եթե չէ իր կորձած անիկա, Աստծո աչքին անիկա անիծյալ սրբություն է։ Հայրերու պատմության մեջ թեպ մգա, վանքին մեջ միապամը մեղկը կորձ է, այդ մեղկը ավելի կմեծցնեն և որ գորոշեն, որ նեդեն վանք են թուրս, միապանը ներողություն կխնդրե, գաբաշխարե, պատրաստ եմ գստի, գնդունիմ, բայց իրենք նորենալ չեն ուզեր, ուզեն ուղարգե վանք են, վանահայրը երազմը գտեսնեն, երազին մեջ փոցմը և գրակներ կան, և այդ միապանը ինգեր է փոցին մեջ, բայց ցերքերով զայրը կփռնե, և վանահայրը ինքսին կտեսնե գուկա և ցերքերուն կզառնե այդ միապանին, որպեսզի գրակներուն մեջ ինա, կզառնե, ցերքերը կփրկվի, բայց նորենալ չի ինար, կզարմանա գնայի սարսափով կտեսնե, որ այդ միապանին ոտքերեն փռները Հիսուս Քրիստոսը, որ կարգիդե, որ փոցի մեջ ինա։ Հիմա հարկավ թե վանահայրը կհասկնա այդ տասը, իրենց սրբության չափանիշը պատճառ կդառնա, որպեսզի Աստուծո մեկ զավակը գործանվի, գործանվի, Աստված չուզեր անիկա, եթե Աստված այնքան բծախնդիր լար, մարդ չէր մնար աշխարհի վրա, ամենը կպատժեր, բայց Աստված գարդոնը, ինչպես որ մենք գարդոնենք մեր զավակներուն, սխալ գործեն, չէ՞, ով է այդ ամենն հրճագավոր թաշնագահարը, որ նստած օրեն արդեն այդպես ահավոր գնվակ էր, քանի սխալներով գողացը, չէ՞, կոճակներուն, մենք քանի անգամ սխալած են, քրել գարտած հորվելու արդեն, ուրեմն փնության մեջ չարը վադը մորնալու և լավը արձանագրելու թրույթ մգա, և այդ շատ լավ է, մեր հիշողությունն էլ այդպես է, այսինքն մենք ալ ավելի կհիշենք մեր տրագան բաները և կմորնանք շղթականը, ես իմ փորձառությանս գիտեմ և կգիրարգեմ և մեր բոլոր հավատացյալներուն կարաչարգեմ, երբ որ մեկում հանցանքը պիտեսեմ, կսկսեմ խոսելու իմ սխալներս, այսինքն ես այս սխալերը, այդպես սրի, այնպես սրի, գտեսնեք, որ մարդիկ թե ներուամիտ են իրենց սխալներու մասին խոսելու, և թե անիկա օրինակ կտնե ուրիշներում, որ անոնք էլ կարող են հանքիստ խոսելու, որովհետև մեր մեջ ինքնապաշտպանության սիստեմներ կան, և նույնիսկ մեր երևակայության մեջ չեն կնար հանդուրժել, որ ուրիշները մեզի չեն հավներ, և մեր վրա հանցանքը կտնեն, բայց ունինք մենք, մենք բոլորս ունինք, մենք բոլորս վիրավոր ենք և հիվանդ ենք, Աստծո ողորմության պետք ունինք, այդ լույսին պետք ունինք, որ մեզի ցույց տա, թե ինչ սխալներ կգործենք մենք։ Շնորհակալություն սրբազան մեկնությունների համար։ Հարգելի հեռուստադիտող, կհանդիպենք մեկ շաբաթից, հետևեք մեր հաղորդումներին և բացահայտեք ավետարանական պատմությունների խորհուրդները Սահակ Սրբազանի օգնությամբ։ Մինչ հաջորդ հանդիպում։